Я как пришел к Господу. Ես ինչպես եկա Տիրոջը։ Потрясающая плохая история, Շատ հետաքրքիր ու վատ պատմություն է, но у нее хороший конец. բայց նաև շատ լավ ավարտ ունի։ Я не знаю, вы в Армении играете в чи-чи-фо, камень, Ահա, ножницы? խաղում եք այդ խաղը, Да, да, քար, մկրատ եւ բան, այ թուղթ, այո։ Вот, мы на втором курсе университета математического Համալսարանի, факультета. մաթեմատիկական համալսարանի երկրորդ կուրսի ուսանող ենք У меня очень хороший приятель. եւ շատ մտերիմ ընկեր ունեի։ Когда приходит пятницу, Եվ գալիս էր ուրբաթ օրը, мы играем в чи-чи-фо. մենք խաղում ենք այդ չիկ-չիկը, այդ մկրատ քար թուղթը։ Кто побеждает, Ով հաղթում էր, выбирает девушку, ընտրում էր մի աղջկա, и другой должен ее кадрить. Извините, пожалуйста. Чего? Ну, кадрить. Ну, располагать ее. Հա, տրամադրում է դեպի իրեն, որ սիրահարեցնի իրեն։ И если не получается, Եվ եթե չէր ստացվում, тогда проигравший платит обед на всю неделю. պարտվողը վճարում էր ճաշի համար ամբողջ շաբաթվա ընթացքում։ Мы играем эту игру уже с первого курса. Եվ այդ խաղը մենք խաղում էինք առաջին կուրսից։ Все хорошо. Ամեն ինչ լավ էր ընթանում։ И вот в эту пятницу Բայց այդ ուրբաթ я чувствовал, что все деньги, которые папа мне дал на следующую неделю, զգում էի, որ այն բոլոր գումարները, որ հայրս ինձ տվել էր շաբաթվա я համար, уже все проел. արդեն ամեն ինչ ծախսել էի, կերել էի։ И поэтому у меня очень хорошая мотивация. Եվ ես շատ լավ շարժառիթ ունեի։ Он должен побеждать. Նա պետք է հաղթի, Я должен найти девушку ես պետք է ընտրեմ и աղջկա располагать ее. եւ տրամադրեմ իրեն այդ տղայի հանդեպ։ И он побеждает. Եվ նա հաղթում է։ Я так понял, что он узнал, что у меня денег нет, Ես հասկացա, որ ինքը գլխի է ընկել, որ ես и արդեն решил գումար выбрать չունեմ։ очень трудную девушку. Եվ շատ բարդ աղջիկ էր ընտրել, И չհանձնվող он выбирает այսպես։ девушку, которая Ընտրում է մի у աղջկա, нее платок. որ ընտրել էր գլխաշոր։ То есть она очень религиозная девушка. Շատ կրոնական աղջկա էր ընտրել։ Я подхожу к этой девушке. Ես մոտեցա այդ Я աղջկան։ до сих пор помню, как ее зовут. Սիլա։ Я помню, как ее зовут. Ահա, հիշում էի ինչպես է, ինչ է նրա անունը։ Ее зовут Саланж. Նրա անունը Սալաջ էր։ Как я узнал? Ինչպես իմացա։ Меньше чем за одну минуту Մեկ րոպեվա она ընթացքում мне сказала, как ее зовут. անմիջապես ինքը ասաց, թե ինչ է իր անունը։ И все мне там сказала, дала адрес. Տվեց հասցեն։ Договорились. В пятницу Պայմանավորվեցինք, вечером ուրբաթ օրը, после занятий երեկոյան, придем к ней. դասերից հետո գալիս ենք իր մոտ։ Я прихожу к другу, Գալիս եմ ընկերոջս մոտ, готовь деньги. ասում եմ՝ պատրաստիր փողերդ։ Потому что я буду кушать на Շուտով обед. մենք ճաշելու на ենք, завтрак и на այնպես էլ ужин. նախաճաշը, այնպես էլ ընթրիքը։ Он говорит: давай, давай, давай. Ահա, ասում էր՝ լավ, լավ, լավ։ Прихожу, адрес Գալիս եմ существует. եւ իսկապես հասցեն Она գոյություն меня ունի։ не обманула. Նա չի խաբել ինձ։ Поднимаюсь, Բարձրանում եմ աստիճաններով, дверь существует. ահա, դուռը կա։ Стучу в дверь, Թակում եմ դուռը кто-то говорит: заходите. եւ ներսից ասում է՝ ներս եկեք։ Я захожу туда, Ես ներս եմ մտնում այնտեղ, мужик. մի տղամարդ։ У меня что-то тут в голове не сошло. Գլխիս մեջ խառնաշփոթ էր։ Оказалось, что это Պարզվում էր, офис ее пастора. ահա, դա իր հովվի հասցեն է նա տվել այդ աղջիկը, Սալաջը։ Он у меня увидел, Նա ինձ տեսավ, сказал: садись. ասաց՝ նստիր։ И начал мне проповедовать Եվ սկսեց Евангелие. քարոզել ինձ։ Я тогда понял, что я грешник. Ես այդ ժամանակ հասկացա, որ մեղավոր եմ։ Я упал на колени, Ես ծունկի իջա, покаялся ապաշխարեցի и понял, եւ հասկացա։ я буду голодный на следующей Եվ неделе. ամբողջ շաբաթվա ընթացքում սոված եմ մնալու։ Иду к другу, у нас были отработки в субботу. Գնում էի ընկերոջս մոտ, արդեն շաբաթ օրվա աշխատանքային շաբաթվա ավարտն Я է, должен давать отчет. եւ պետք է հաշվետվություն տամ։ Я говорю: все, я проиграл. Ես ասում եմ՝ վերջ, ես պարտվել եմ։ И что-то происходит с моим другом, Եվ ինչ որ բան է կատարվում իմ ընկերոջ հետ։ и он мне говорит: Եվ նա ասում է. ты слабак, Դու թույլ ես, թուլամորթ loser. են, դու կորցնող ես։ Такого раньше не было. Նախկինում այդպես չէր եղել։ Проигравший покупает обед. Всё, точка. Այդպես էր, ով որ պարտվում էր, պիտի գներ ամբողջ շաբաթվա սնունդը, գործը ավարտվել է։ А тут что-то с ним происходит. Բայց ինչ որ բան է կատարվել նրա հետ։ Я тебя научу. Ասում է, ես քեզ կսովորեցնեմ։ Не надо, не надо. Պետք չի, պետք չի, այլևս պետք չի ինձ սովորեցնել։ Мне всё не надо. Այլևս ինձ ոչինչ պետք չի։ Короче, он идёт туда. Կարճ ասած, նա գնում է այնտեղ։ Встречается с этой девушкой. Հանդիպում է այդ աղջկա հետ։ Приходит ко мне через 5 минут. 5 րոպե վերադառնում է։ Её зовут Соланж. Անունը Սոլանժ է։ Ей столько лет. Այսքան տարեկան է։ Она мне дала адрес. Եվ նա տվել է իմ իր հասցեն, որտեղ պետք է հանդիպենք։ Я говорю, какой адрес? Ինչ հասցե է։ Он говорит адрес. Ահա, այդ երիտասարդը ասում է հասցեն։ Я ему говорю. Նրան ասում եմ. Не иди туда, друг. Չգնաս այնտեղ։ Չգնաս։ Он говорит. Նա ասում է. Это ты, просто у тебя ничего не получается в жизни. Քանի որ քո մոտ չի ստացվել, դու դրա համար ես ասում մի գնա։ У меня всё всегда хорошо получается. Ես իմ մոտ ամեն ինչ լավ է ստացվում, ես անպայման կգնամ։ И всё, он пошёл. Ու վերջ, նա գնում է։ Результат. Արդյունքը։ Он тоже пастор церкви. Նա նույնպես եկեղեցու հովիվ է։ Вот таким образом я пришёл к Богу. Ահա այդ միջոցով ես եկա Աստծուն։ У меня было очень много любви к математике. Ես շատ մեծ սեր ունեի մաթեմատիկայի հանդեպ։ Я хотел быть академик математических наук. Ես ուզում էի մաթեմատիկական գիտությունների ակադեմիկոս դառնալ։ И я хотел продолжить своё обучение в Москве. Եվ ուզում էի ուսումը շարունակել Մոսկվայում։ Потому что в 94 году Որտեւ 94 թվականին Москва являлась меккой математики в мире. Ահա, Մոսկվան աշխարհում մաթեմատիկական գիտությունների կենտրոնն էր համարվում։ Любой, который любил математики, хотел получить высшее Եվ ամեն մարդ երազում էր, եթե սիրում էր մաթեմատիկան, մնալ Մոսկվայում եւ շարունակել իր կրթությունը։ И таким образом я приехал в Россию, Եվ դրա համար ես եկա Ռուսաստան, чтобы поднять своё обучение по математике. Որպեսզի բարձր մակարդակի հասցնեմ իմ մաթեմատիկական կրթությունը։ Мне было 18 лет. 18 տարեկան էի։ У меня уже был бакалавр Արդեն ես բակալավր էի մաթեմատիկական գիտությունների գծով։ То есть, чтобы вы понимали, Господь дал умы математические, Որպեսզի հասկանաք, Աստված ինձ տվել էր մաթեմատիկական մտածողություն եւ ամեն ինչ լավ էր։ И вот я приехал в Россию. Եվ երբ եկա Ռուսաստան, Слава Богу, верующий человек. Փառք Աստծո, որպես հավատացյալ եկա Ռուսաստան։ И здесь Господь поменял моё, Եվ Աստված փոխեց իմ ծրագրերը։ Я думал, что я в России буду 6 лет. Մտածում էի, որ Ռուսաստանում 6 տարի կմնամ։ Может быть, 7 лет. Լավ, լավ, 7 տարի գոնե։ И я вернусь домой. Եվ կվերադառնամ տուն։ У нас были планы в Африке, в Камеруне. Աֆրիկայում, Կամերունում, որ երկրից եմ, այնտեղ ես ծրագրեր ունեի։ Папа построил уже большое здание. Հայրս արդեն կառուցել էր մեծ շենք։ Я должен был там быть организатор и администратор всего этого здания. Կազմակերպեի այդ շենքում գործունեությունը։ Но вот 6 лет 6 տարին անցավ։ Превратилось в 31 год. Դարձավ արդեն 31 տարի։ Я не планировал жениться в России. Ես չէի մտադրել, որ Ռուսաստանում կամուսնանամ։ У меня получилась русская женщина. Պարզվեց, որ իմ կինը ռուս է, ռուսի հետ ամուսնացա։ Я правда рад. Ես շատ ուրախ եմ։ Вы должны видеть моё лицо, что я рад. Եվ տեսնում եք իմ դեմքից արդեն ինչքան ուրախ եմ։ Ну, она белая, понимаешь? Բայց նա սպիտակ է, սպիտակամորթ է։ А я чёрный. Եվ ես սև եմ։ Она меня теряет ночью. Նա գիշերը կորցնում է ինձ։ Я помню ту ночь. Ես հիշում եմ այն գիշերը։ У нас маленький ребёнок, первый ребёнок. Մենք առաջին երեխան ենք ունեցել։ И она говорит: «Я никогда не знала, что ты храпишь». Ես չգիտեի, որ դու խռմփացնում ես։ И вот она просыпается, потому что ребёнок проснулся. Եվ նա գիշերը արթնացել է, որովհետև երեխան է արթնացել։ Она успокаивает ребёнка. Հանգստացնում է երեխային։ И слушает какой-то шум. Եվ լսում է ինչ-որ աղմուկ։ Начинает искать, что шумит в комнате. Եվ սկսում է փնտրել, ինչն է աղմկում։ Идёт на звук. Գնում է դեպի ձայնի կողմը։ Идёт на звук. Գնում է դեպի ձայնի կողմը։ Потом трогает. Եվ ձեռք է տալիս։ А что-то там мягкое. Ասում է, այնտեղ ինչ-որ փափուկ բան է։ А я проснулся. Եվ ես արթնացա։ Потому что кто-то меня трогает ночью. Որտեւ ինչ-որ մեկը ձեռք էր տալիս, ինչ շոշափում էր։ Открыл глаза. Բացեցի աչքերս։ И сказал: «А!» Ասացի՝ «Ա»։ И был лучи. Եւ լուսնի Луна, լունա, луна, եւ լուսնի լույսերն էին։ Она увидела мои глаза Եւ նա տեսավ իմ աչքերը и мои зубы. Նա տեսավ իմ աչքերը եւ ատամները։ Она закричала. Եւ բղավում էր, գոռում էր. Ги, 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 Ги։ Я говорю, это я. Ես եմ, ես եմ։ Пастор Вазген, прости, пожалуйста. Я так не хотел. Ներեցեք։ Я хотел сегодня поговорить про веру Авраама. Ես այսօր ուզում եմ խոսել Աբրահամի հավատի մասին։ Давай следующий слайд, пожалуйста. Հաջորդ սլայդը։ У меня за 15 минут Այսօր 15 րոպեվա я вам ընթացքում расскажу то, что Господь сделал в моей духовной жизни. ես կպատմեմ այն մասին, թե Աստված ինչ արեց իմ հոգևոր կյանքում։ Это очень хорошее Սա путешествие. շատ լավ ճամփորդություն է։ Я вообще не знаю, как у вас получится меня видеть в ваших камеры. Չգիտեմ, թե դուք ինչպես եք իմ ձեր կամերաներով դիտելու У нас ինձ։ тоже такие камеры. Նույն կամերաներն էլ А մենք когда ունենք меня в այնտեղ։ воскресенье Բայց сфотографируют, երբ որ կիրակի օրը ֆոտո են անում, меня նկարում там են, нету. ես այնտեղ չկամ։ Вы видите мою рубашку. Դուք տեսնում եք իմ վերնազգեստը, И меня там нету. Вот. բայց ես այնտեղ չկամ։ И служитель медиа, Եվ մեդիա ծառայողը он дал предложение. նա առաջարկեց. Давай сделаем черный экран. Այ արի մի հատ սև հետնաբեմ անենք։ Даже моей тени там не было. Նույնիսկ այնտեղ իմ ստվերը չկար։ Они подумали, они поменяли по-другому. Նրանք հետո փոխեցին ձևը, ինչպես ֆոտո անեն Ну, ինձ։ это великолепное путешествие, Բայց друзья. սա մեծ ճամփորդություն է, Например, հետաքրքիր Авраама. ճամփորդություն է։ Я хочу вам показывать интересные моменты. Ուզում եմ Աբրահամի կյանքից մի հետաքրքիր դրվագ Я не պատմել։ похожий на Авраам, Ես իհարկե Աբրահամի նման но չեմ, верю, что есть какое-то начало, которое Бог хочет բայց совершать через հավատում меня. եմ, որ կա ինչ-որ մի սկիզբ, որ Աստված սկսել է իմ մեջ։ Я верю, что каждый верующий Ես человек, հավատում եմ, որ ամեն հավատացյալ который մարդ, любит Бога, որ սիրում է Աստծուն, который идет за Богом, որ գնում է Աստծո который ведом հետևից, Духом Святым, որ Սուրբ Հոգով է առաջնորդվում, может быть родоначальником, կարող է լինել տոհմապետը, отцом ցեղապետը, какого-то движения. հայրը նոր սկսվող ինչ-որ գործողության, Это շարժման։ трудно, но это возможно. Դա հնարավոր է։ И вот я читаю Библию. Եւ ես կարդում եմ Աստվածաշունչը, Написано, что веру Авраам повиновался Գրված է, призванию որ идти в страну, Աբրահամը которую имел հավատքով получить в наследие. հնազանդվեց գնալու այն երկիրը, որ Աստված էր И ցույց տվել։ пошел, не зная, куда Նա идет. չգիտեր ուր է գնում։ Веру он обитал на земле обетованной. Հավատքով էր գնում դեպի Она была խոստացված как чужая երկիրը։ земля. Նրա համար օտար երկիր էր Он жил թվում։ в шатрах со своим Նա сыном ապրում и էր внуком. վրանների հետ, իր որդիների եւ թոռների հետ։ И они тоже были сонаследники того же Եվ նրանք обетования. նույնպես նույն ժառանգության հետևորդներն էին, Авраам ժառանգորդներն ожидал էին։ города, Աբրահամը սպասում էր այն քաղաքին, имеющего основания, որի հիմքը, который художник и строитель Бог. որի ճարտարապետը եւ նկարիչը Աստված էր։ Это моя жизнь. Սա է իմ կյանքը։ В Аврааме я нашел человека, который пошел впереди меня. Աբրահամի կյանքում ես տեսա նույն Աստծուն, որ գնում էր իր առջևից, իմ առջևից Через էլ էր Авраама գնում։ я увидел человека, Աբրահամի который օրինակի միջոցով ես տեսա մի прошел մարդու, путь, который Бог хочет, որ чтобы я գնում է прошел. ճանապարհ, որ ես էլ այդ И в ճանապարհով պիտի Аврааме я գնամ։ увидел человека, Եվ Աբրահամի մեջ ես у տեսա այն которых մարդուն, плоды, которые Бог призывает меня иметь. որ տեսա այն պտուղները, այն պարգևները, որ ուներ Աբրահամը, Он ես էլ стал ունենամ моим այդ պտուղները։ героем веры. Նա դարձավ իմ հավատքի Он стал моим հերոսը։ отцом веры. Նա դարձավ իմ հավատքի հայրը։ Его вера пришла в мое Նրա сердце. հավատքը եկավ իմ սրտի մեջ։ И его стремление Նրա тоже стало моим ձգտումները, стремлением. մղումները նույնպես դարձան իմ Я ձգտումները։ решил для Ես себя. որոշում կայացրեցի Моя ինքս ինձ жизнь не համար։ только будет Իմ математикой. կյանքում ոչ միայն պետք է լինի Я մաթեմատիկան։ хочу угождать Богу. Ես ուզում եմ հաճեցնել Я хочу Տիրոջը։ что-то делать, Ես ուզում եմ ինչ-որ բան чтобы անել, Бог сказал обо мне. որպեսզի Աստված իմ մասին ասի. Смотри на моего Նայիր իմ ծառային, Раба. տես իմ ծառային, Сына. իմ որդուն։ Он делает то, что мне Նա приносит անում է радость. այն ամենը, ինչ որ ես եմ Он մտածում։ угождает мне. Նա հաճեցնում է ինձ։ И вот тут написано, Եվ ահա այստեղ գրված է, это следующий, пожалуйста, слайд, что вера Авраама Հաջորդ սլայդում գրված է Она Աբրահամի должна была հավատքը иметь послушание. պետք է ունենար հնազանդություն։ Авраам должен был послушный Богу. Աբրահամը պետք է լիներ հնազանդ Աստծուն, լսող Христианство без Աստծուն։ послушания Քրիստոնեությունը առանց это հնազանդության не դա христианство. քրիստոնեություն չէ։ Христианство, которое просто по желанию, Քրիստոնեությունը, որը ընդամենը ցանկություններով է христианство, которое առաջնորդվում, комфортное, քրիստոնեությունը, որը հարմարավետ է, христианство, которое крутится քրիստոնեությունը, вокруг меня, որը պտտվում է ինքը իր անձի не շուրջը, является դա չէ христианством. քրիստոնեությունը, Потому что христианство որովհետև քրիստոնեությունը это о том, чтобы делать այն է, որ ինչ պիտի то, что անեմ, ты не хочешь делать, ոչ թե այն, ինչ то, որ что ես ты եմ не ուզում, запланировал делать. ինչ որ դու ես ծրագրել, Это դա ты չպետք է делаешь անես։ чужую волю. Դա անում ես ուրիշի կամքը, ուրիշի երազանքը, Ты знаешь, люди մտածողությունը։ приходят иногда ко мне в церковь, Գիտեք, որ մարդիկ երբ գալիս են и они եկեղեցի, мне говорят: նրանք ասում են ինձ. «Пастор Ги, Հովիվ Գի, я хочу тебе помогать». ես ուզում եմ օգնեմ քեզ։ Я таким людям говорю: Ես այդ մարդկանց «Вы ասում мне եմ. не нужны. Դու ինձ պետք չես, դուք Мне պետք չեք ինձ։ помощники не нужны. Ինձ օգնականներ պետք Мне չեն։ последователи не нужны. Ինձ հետևորդներ պետք Мне չեն։ нужны Богу послушные Ինձ պետք дети. են Աստծուն հնազանդ որդիներ, Потому что если ты мне помогаешь, որովհետև եթե դու ինձ օգնում ես, однажды я тебя разочарую. ես մի օր կհիասթափեցնեմ Но քեզ։ если ты послушаешься Եթե դու Господу, հնազանդվում ես даже Աստծուն, если я плохой, եթե նույնիսկ ես վատն եմ, Бог всегда тебя будет вести. Աստված միշտ Скажи на это կառաջնորդի քեզ, ամեն։ ասա ամեն։ Вторую вещь, которую я вижу здесь, Երկրորդ բանը, որ ուզում եմ այստեղ տեսնել, Авраам շեշտել, понял, кто он. Աբրահամը հասկացավ ով է ինքը։ Многие верующие сегодня, Շատ հավատացյալներ и я այսօր не всегда вспоминаю, ոչ միշտ են հիշում, кто я в Боге. ով եմ ես Աստծո Я մեջ։ хочу кем-то быть. Ես ուզում եմ ինչ-որ Я մեկը хочу լինել։ иметь много Ես чего. ուզում եմ ինչ-որ բաներ Но ունենալ, я забываю, кто բայց я. ես մոռանում եմ ով եմ ես։ Мы хотим быть бизнесменами. Մենք ուզում ենք Мы գործարարներ хотим լինել, иметь много денег. ուզում ենք շատ Мы գումար хотим ունենալ, иметь много власти. ուզում ենք շատ Мы իշխանություն хотим быть ունենալ, хорошими. ուզում ենք լավը Мы լինել, хотим что-то достигать. ինչ-որ բաների ենք Но ձգտում мы забываем, հասնել, кто բայց мы. մենք մոռանում ենք ով ենք մենք։ Авраам должен был помнить, Աբրահամը միշտ պետք է հիշեր он. ով է ինքը, зачем он, ինչի համար է к ինքը, чему он, դեպի ինչն է ինքը, какая должна быть его ինչպիսին отпечатка պիտի լինի նրա հետքը в этом мире от այս երկրի Господа. վրա Տիրոջմով։ Вот кто ты во Христе? Ով ես դու Քրիստոսի մեջ։ Да, я молитвенник. Գուցե դու աղոթող ես։ Да, я прославление. Այո, ես փառաբանության Да, մեջ я եմ։ учитель. Այո, ես սովորեցնող Это եմ։ не то, кто ты. Դա չի այն, ինչով ինչն ես դու կամ ով ես Что դու։ Бог хочет осуществлять Ինչ через է тебя. ուզում Աստված իրականացնել քո միջոցով։ К чему Господь тебя призывает? Ինչի մեջ է Աստված քեզ կանչում։ Кем ты должен быть похож? Ինչպիսին պիտի լինես, ում նման պետք է լինես։ Библия нам говорит, Աստվածաշունչը ասում է դրա что մասին։ великое призвание любого христианина Ամենամեծ կոչումը քրիստոնյայի это быть похоже на Иисуса նման Христа. լինել Հիսուս Քրիստոսին։ Вот я должен быть похож Ես на պետք է Иисуса. նման լինեմ Հիսուս Քրիստոսին։ Могу ли я всегда доверять Иисусу? Կարող եմ ես միշտ վստահել Հիսուսին։ Делать то, как Иисус бы делал. Անել այն, ինչ որ Հիսուսն էր Идти անում։ туда, куда Иисус бы Գնալ այնտեղ, пошел. որտեղ Հիսուսն էր Жил գնում։ бы там, где Иисус бы жил. Ապրել այնտեղ, որտեղ Հիսուսն է ապրել։ Согласитесь со мной, Համաձայնեք ինձ հետ։ это не достигается за один день. Սա հնարավոր չէ հասնել Это մեկ не օրվա մեջ։ достигается за один год. Սա չենք հասնում մեկ տարվա Это не ընթացքում։ достигается за одну Սրան չենք проповедь. հասնում մեկ քարոզի միջոցով։ Это труд Սա духовный. աշխատանք է, ջանք է, եռանդ է, հոգևոր Я աշխատանք է։ увидел в Аврааме, Եվ ես Աբրահամի մեջ տեսա, к чему мне нужно стремиться, ինչին պետք է ձգտեմ, чтобы быть другим որպեսզի человеком, լինեմ ուրիշ մարդ, который Бог хочет видеть. որ Աստված ուզում է տեսնել իմ մեջ։ Я очень рад Ես շատ ուրախ եմ видеть такое большое собрание, այս մեծ ժողովքի առաջ, которое любит Бога, որ սիրում եք который Աստծուն, идет за Богом, որ գնում եք Աստծո հետևից, видит вашу молодежь, տեսնելով ձեր ваши երիտասարդությանը, подростки. ձեր պատանիները, Это просто великолепно. սա հրաշալի է։ Но я должен тебе сказать, Բայց ես քեզ պետք է ասեմ, если ты не будешь развивать, кто ты, եթե դու չզարգացնես քո մեջ ով ես ты դու, можешь это все потерять. կարող ես կորցնել ամեն Но ինչ։ правда, я стал мужем, Ես դարձա տղամարդ, ամուսին, а жил как холостой человек. բայց ապրում էի որպես какой человек? Холостой. Холостой, որպես ազատ մարդ, անպսակ մարդ։ У меня, понимаете, были свои планы. Ես իմ ծրագրերը ունեի։ Я не включал свою жену. Ես չէի ներառում այդ ծրագրերի մեջ։ Ես չէի ներառում այդ ծրագրի մեջ իմ երեխաներ։ Ունեի իմ գումարները արդեն, իմ ֆինանսները։ Եվ մի անգամ իմ կինը ինձ ասաց. Дорогой мой муж, իմ թանկագին ամուսին, я уважаю тебя. Ես հարգում եմ քեզ։ Я пойду за тобой. Ես կգամ քո ետևից։ Но, пожалуйста, բայց խնդրում եմ, пожалуйста, խնդրում եմ, будь мужем. Դարձիր ամուսին, եղիր ամուսին։ Нам все остальное нравится. Ամեն ինչ մեզ դուր է գալիս։ Но быть ответственным за тем, кем я являюсь, պատասխանատու լինել այն բանին, կոչմանը, ով որ կամ, ինչպիսին որ կամ, очень тяжелый труд. Շատ Очень тяжелый труд. Շատ դժվար աշխատանք է գործը։ Я тебе говорю, я вспомнил этот Ես ասում եմ քեզ, ես հիշում եմ այդ պահը։ 4 года. 4 տարի։ После того, как я был женатый. Այն բանից հետո, երբ ամուսնացանք, 4 տարվա ամուսնացած էի։ Я пошел на молитву. Գնում էի աղոթքի։ Я молюсь в дальней церкви. Աղոթում էի եկեղեցում։ И Бог мне говорит. Եվ Աստված ինձ ասաց. Твоя жена тебя ждет. Քո կինը սպասում է քեզ։ Я подумал, что это Ես մտածում էի, որ не от Бога. Աստծուց չի։ Я только что видел свою жену. Չէ՞ որ ես նոր կնոջս Я только что общался со своей женой. Ես նրա հետ շփվեցի։ Ну, понимаешь, բայց հասկանում ես, я внутри не превратился в мужа. Ես ներսով դեռ չէի դարձել ամուսին։ И тот день Եվ այն օրը я понял, что не только оболочка ես Галины меня հասկացա, ждет. ոչ միայն Գալինայի իմ կնոջ արտաքին տեսքն է Меня սպասում ждет ինձ, партнер по жизни. Եվ սպասում է ինձ իմ գործընկերը, իմ Человек, կյանքի который ընկերը, мать моих детей. որը իմ երեխաների մայրն է, Моя вторая половина. իմ երկրորդ կեսն է։ И я вспомнил тот день. Եվ ես հիշում եմ այն օրը։ Я пришел домой. Ես եկա տուն, վերադարձա տուն։ Я говорю, ягодка. Ես իրեն ասեցի, ягодка, համովս, լավ, հայկական ինչ որ գեղեցիկ բառ։ Мёд, молоко, там это сладко. Անուշս, քաղցրս, изюмка, как хочешь, չամիչս եւ այլն, ինչպես կամենում ես։ И я ей прямо говорю. Եվ ես նրան ասացի. Что будем делать? Ինչ ենք անելու։ Она меня посмотрела. Նա նայեց ինձ. Кто ты? Ով ես դու։ Я ей говорю. Ես նրան ասացի. Знакомься. Ծանոթացիր. Твой муж. Քո ամուսինը։ И все, наша жизнь сейчас Եվ վերջ, вместе. դրանով նորից սկսեցինք շարունակել մեր կյանքը։ Это очень важно. Սա շատ կարևոր Я է։ тут вижу чуть третью вещь. Ես այստեղ տեսնում եմ Вера Авраама, Աբրահամի հավատքը, она отдает Богу то, что Богу угодно. Նա տալիս է Աստծուն այն, ինչ հաճելի է Աստծուն։ Я скажу фразу сейчас. Եվ հիմա մի արտահայտություն Мало կանեմ։ кто ее вообще поймет. Կարծում եմ, որ շատ քչերը կհասկանան։ Многие отдают Богу Շատերը տալիս են Աստծուն то, что они могут. այն, ինչ կարող են։ Но Бог, Авраам отдал Богу Բայց Աբրահամը տվեց Աստծուն то, что Богу угодно. այն, ինչ Աստծուն էր հաճելի, այն, ինչ Աստծո Так, կամքով кто էր։ почувствовал разницу, подними руку. Ով տարբերությունը զգաց այս երկու նախադասությունների, Спасибо. Кто не շնորհակալություն։ почувствовал разницу, Ով подними руку. տարբերություն չզգաց, Кто не понял вопрос? ով հարցը չհասկացավ։ О, да. Այո։ Я могу молиться только 15 минут. Ես կարող եմ աղոթել 15 րոպե։ Я могу отдавать только 1000 драм. Ես կարող եմ տալ միայն 1000 դրամ։ Я могу приходить только когда я не работаю. Ես գալիս եմ եկեղեցի միայն այն ժամանակ, երբ չեմ աշխատում։ Я могу читать только одну Ես главу կարող в եմ день. Աստվածաշունչը կարդալ միայն մեկ գլուխ։ Я могу приходить только на одну домашнюю Ես группу. կարող եմ գալ միայն մեկ տնային խմբակի։ И на этом все. Ու վերջ։ Это то, сколько ты можешь. Սա այն է, ինչքան կարող ես։ Бог хочет Աստված կամենում է что-то получить. ինչ որ բան ստանալ քեզնից։ И вот моя жена со мной познакомилась, Եվ երբ իմ կինը ծանոթացավ ինձ հետ, и я понял, что она хочет. ես հասկացա, թե նա ինչ է ուզում։ Мне это не понравилось, Դա ինձ դուր չեկավ, потому что она требовала от меня, որովհետև նա պահանջում էր ինձնից, что я говорил на ее языке. որ ես խոսեմ նրա հետ նրա լեզվով։ У меня получился Я говорю на французском языке, Ստացվեց, որ ես խոսում եմ ֆրանսերեն, чуть-чуть на մի английском, քիչ անգլերեն, на русском языке, ռուսերեն, на баса, это мое наречие. իր ազգային լեզվով, Я могу բասայով, читать по-немецки, կարողանում եմ կարդալ я могу գերմաներեն, читать по-испански, իսպաներեն եմ я могу կարդում, читать по-итальянски, իտալերեն եմ կարդում, а я не мог понимать мою жену. բայց ես չէի հասկանում իմ կնոջը։ Не, я делал очень много хороших вещей для нее. Ես նրա համար շատ լավ բաներ էի անում, Но она всегда мне говорила, բայց նա միշտ ինձ ասում էր. это не то, что я хочу. Սա այն չի, ինչ որ ես եմ ուզում։ Я иду покупать ей подарок на день рождения, Գնում եմ նրա ծննդյան օրվա համար նվեր գնելու, она принимает мой подарок. ընդունում է իմ նվերը, А через месяц բայց մեկ ամիս հետո мне говорит, ասում է ինձ. видишь, Տեսնում ես, подарок не для меня, այդ նվերը ինձ համար а չէ։ ты себе Այդ դու сделал ինքդ подарок. քեզ ես նվեր արել։ Африканцы, извините, я понимаю, что такого не бывает. Ներեցեք։ Такого не бывает у армян. Իհարկե հայերի մոտ այդպես չի լինում, միայն աֆրիկացիների Это մոտ է только այդպես լինում։ африканское, это Սա беда միայն африканцев. աֆրիկացիների դժբախտությունն է։ И вот я не мог понять, что делать-то. Ես չէի հասկանում էլ ինչ անեմ, ինչպես անեմ։ Я пошел на консультацию одного мудрого человека. Ես գնացի մի իմաստուն մարդու մոտ խորհրդատվության։ Я ему говорю, я все это знаю. Ես ասում եմ, այդ ամեն ինչը Я գիտեմ։ Пифагора знаю. Ես գիտեմ այդ ինչ իմաստունին Պյութագորասին, այո, այսինչ փիլիսոփային։ Я Менделеева знаю. Ես Մենդելեևին գիտեմ։ Я многих хороших знаю. Ես շատ մեծ մարդկանց գիտեմ, А я ее не բայց ես понимаю. իրեն չեմ հասկանում։ Он говорит, тебе нужно учиться Նա ասաց, դու պետք է սովորես говорить на одном языке. խոսել նրա հետ նույն լեզվով։ Это называется галинский язык. Դա կոչվում է գալիներեն, գալինայի լեզվով։ И я понял, Եվ ես հասկացա, я должен трудиться. ես պետք է աշխատեմ իմ վրա։ Я начал трудиться, чтобы Ես понимать этот սկսեցի ջանք язык. ու եռանդ անել, որպեսզի հասկանամ այդ А լեզուն։ этот язык странный. Բայց այդ լեզուն տարօրինակ լեզու է։ Он меняется постоянно. Անընդհատ փոխվում է այդ լեզուն։ Например, Օրինակ, однажды я понял, что ей нравится шоколад. օրի մի օր հասկացա, որ նրան դուր չի գալիս շոկոլադը։ Когда я ей даю шоколад, Դուր է գալիս։ когда я ей даю шоколад, да, Երբ ես նրան շոկոլադ եմ նվիրում, четверг утром, հինգշաբթի առավոտյան, ты обо мне думал. օ, ինչ լավ է, որ դու մտածել ես իմ մասին, ինչ լավ է։ Я пошел купить как, ящик шоколада. Գնացի գնելու մի արկղ շոկոլադ, Просто чтобы был у меня дома. որպեսզի միշտ տանը լինի։ И каждую в среду вечером Յուրաքանչյուր չորեքշաբթի երեկոյան я брал шоколад, ես վերցնում էի շոկոլադը, чтобы быть готов ей отдавать որպեսզի պատրաստ լինեմ հինգշաբթի четверг առավոտյան утром. նրան շոկոլադ տալու։ Вот сестры смеются. Քույրերը ծիծաղում են։ Я сделал это первый вечер, первую пятницу, Ես դա четверг, первый արեցի четверг. առաջին հինգշաբթի Вот օրը, второй раз, второй երկրորդ раз. անգամ, երկրորդ անգամ Я ей приношу шоколад ես утром. բերեցի նրան առավոտյան Я շոկոլադ, хорошо одет, գեղեցիկ հագնված, нормально. շատ У меня սիրուն, лицо գեղեցիկ улыбается. դեմքով, ժպտերես, Сияет, как черное солнце. փայլում եմ ինչպես սև արևը։ Я ей приношу шоколад. Բերում եմ նրան հինգշաբթի И առավոտյան она мне շոկոլադը, говорит, եւ նա ինձ ասում է. ты меня так не купишь сегодня. Դու տենց, դու ինձ այդպես չես առնի, չես գնի։ Французский, Ֆրանսերեն, итальянский, իտալերեն, испаньол. իսպաներեն, Ни о чем. ոչ մի լեզու չի Я օգնում։ говорю, что делать? Ես ասում եմ, ինչ անեմ։ Она говорит, отдай мне то, что я хочу. Նա ասում է, տուր ինձ այն, ինչ ինձ է պետք։ А это я хочу меняется каждое утро. Եվ ես այդ ինչ եմ ուզում, փոխվում է ամեն առավոտ։ И поэтому, Դրա համար, чтобы отдавать Богу то, что Он որպեսզի хочет, տանք Աստծուն այն, ինչ ինքն է կամենում, нету ритуалов, չկա ծես, нету обрядов, չկա ավանդույթ, нету формулы. չկա ձևակերպում։ Это то, что ты должен каждый Դա день այն է, ինչ узнавать. ամեն օր պիտի իմանաս, Каждый день искать. ամեն օր պիտի փնտրես, Каждый день найти. ամեն օր պիտի գտնես, Стремиться որոնես, каждый день. ամեն օր, ամեն Не օր, сдаваться. сдаваться. Չհանձնվես։ Господь, что ты хочешь сегодня? Աստված, ինչ ես դու ուզում Куда այսօր։ ты хочешь, чтобы я пошел Ուր ես ուզում, որ сегодня? ես այսօր գնամ։ Что ты ожидаешь от меня Ինչ ես сегодня? սպասում ինձնից այսօր։ Это каждый Դա день. ամեն օրյա աշխատանք է, ամեն Скажи օր։ аллилуйя. Ասա ալելույա։ И последнюю вещь, пастор Вазген, я Եվ закончу. վերջինը, Վազգեն եղբայր, վերջացնում եմ։ Вера Авраама доверчива. Աբրահամի հավատը վստահող է, Чтобы идти за Богом, որպեսզի գնաս Աստծո հետևից, надо ему доверять. պետք է նրան վստահես, Ты не հանձնվես։ всегда будешь его понимать. Միշտ չես հասկանալու նրան, լինելու են Ты не ժամանակներ։ всегда будешь с Богом согласен. Միշտ չես համաձայն լինելու Աստծո Но հետ, нужно доверяться. բայց պետք է վստահես Нужно նրան։ ему доверять. Պետք է նրան վստահես։ Есть моменты в жизни, Կան կյանքում այնպիսի իրավիճակներ, когда ты скажешь, որ երբ դու կասես, это нелогично, սա անտրամաբանական է, это непонятно, սա անհասկանալի է, это неразумно, սա անմիտ է, это невыгодно. սա անօգուտ է, Доверяй Богу. վստահիր Աստծուն, Иди за Богом. գնա նրա հետևից։ Делай то, что Бог от тебя ожидает. Արա այն, ինչ Աստված է քեզնից Потому что սպասում, вера Авраама, որտեւ Աբրահամի она հավատը доверчива. վստահող հավատ է։ Пойдем в другой народ. Գնանք ուրիշ ազգերի մեջ, Пойдем будем делать то, что я хочу. գնանք այն, ինչ ես եմ կամենում, որ դու Я тебя անես։ не оставлю. Ես քեզ չեմ թողնի, Даже когда будет трудно в пути. երբ դժվար կլինի ճանապարհի մեջ։ Доверяй Господу Богу. Վստահիր Տիրոջը, И Он благословит тебя եւ նա կօրհնի и твою քեզ семью. եւ քո Во ընտանիքը։ имя Иисуса. Հիսուս Քրիստոսի անունով։